ուժեղ ենք, մենք հաղթել ենք, բայց թիկունք չունեինք։ Ամենասարսափելի պահին, ամենացավոտ հարվածը հենց թիկունքից եկավ։ Նման հարվածները միշտ էլ ամենադաժանն են եղել։ Առաջին օրից մինչև վերջինը կռվել ենք, ընկել ենք, նորից կանգնել, զոհվել ենք ու վիրավորվել։ Դուք պետք է մեր ցավերը փարատելով մեզ թիկունք լինեիք, ոչ թե թիկունքից առավել ուժեղ հարվածով մեզ վերջնական տապալեիք։ Խրամատի մեջ կարոտով մեր տունն էինք հիշում, կարդում ձեր ոգևորող խոսքերը, բայց անկեղծ կլինեմ, չէինք սպասում, որ մեր երազանքները հենց ձեր ձեռքով է հոդս ցնդելու։ Մեր կռիվը սրա համար չէր, մեր միասնությունը սրա համար չէր, դուք մեզ մենակ էիք թողել, մենք չենք պարտվել, պարտվողը դուք եք եղել, մենք զինվորներս կռվել էինք, կռվում էինք ու դեռ կկռվեինք այնքան, մինչև մեզնից վերջինը կընկներ, քննադատներ, զսպեք ձեզ, միակ քննադատելու իրավունք ունեցողը մենք ենք, քննադատելուց առաջ գետ մի պահ հիշեք, որ կռվի ամենաթեժ պահերին, երբ մենք կռիվ էինք տալիս ապրելու համար, դուք ինչ-որ հեռու մի տեղ, ինչ-որ տաք անկյունում, ձեր կաշին էիք փրկում, պատերազմից սարսափահար խուսափելով։ Ուր էիք, երբ օրերով սոված մնալով, զենքը ձեռքներիս գետ մի պահ ցած չէինք դնում։ Ուր էիք, երբ ձեր կարիքն էինք զգում, երբ ձեր օգնությունն էինք սպասում։ Հանուն ձեր ու բոլորիս հաղթանակի մենք կյանք էինք տալիս։ Իսկ դուք ուր էիք։ Գոնե երբ հիմա բոթը տակն ու վրայի արե բոլորիս, զսպեք ձեզ մարդիկ։ Գոնե հիմա, երբ ամեն ինչ արդեն ավարտվել է։ Թիկունք եղեք մեզ։ Գոնե հիմա, գոնե ձևական։ Հայ ազգ, դու հաղթել ես։ Պատերազմի ծանր օրերին ամեն րոպե ժպիտ ես տվել մեզ, զինվորներիդ։ Միթե արդեն հաղթանակ չէ, սակայն դավաճանները մեզանից անպակաս եղան, ձեր տված ժպիտը խլեցին մեզանից։ Ինչքան տղեկ ընկան, ինչքան հերոսներ անմահացան։ Ձեր կյանքը կիսատ չի մնա տղեկ, իմ կյանքը ձերն է, ձերը իմը։ Մենք կիսատ չենք մնա տղեկ, կիսատ չենք մնա։